Առաջին լրատվականը գրում է. Եվրասիա թյուրքական սպառնալիքն ու հայկական պետության խնդիրները. Հայաստանում հրապարակվել է Ամերիկյան միջազգային հանրապետական ինստիտուտի սոցհարցումը, որն իրականացվել է նախորդ տարի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին։ Այն ներառել է տարբեր թեմաներ, դրանցից օրինակ հասկանալիորեն զգալի ուշադրություն է գրավել այն, որ հարցվածների 88%-ի կարծիքով Հայաստանի համար սպառնալիք է Թուրքիան, 81%-ը կարծում է, որ սպառնալիք է Ադրբեջանը, ուշադրության է արժանի այն, որ 11%-ի կարծիքով սպառնալիք է Ռուսաստանը։ Սա առանձին խոսակցության նյութ է, որին կանդրադառնանք առաջիկայում, այդ 11%-ը։ Այժմ Թուրքիայի 88%-ի մասին, այդ թիվը միանգամայն օբյեկտիվ է, հաշվի առնելով, թե 44-օրյա պատերազմի հանգամանքը, դրան Թուրքիայի ուղիղ մասնակցությունը, թե թուրքական քաղաքականությունը Հայաստանի հանդեպ ընդհանրապես և թե թուրքական քաղաքականությունը լայն իմաստով հավակնոտ ագրեսիվ, որ դավանել է Էրդողանյան Թուրքիան։ Ըստ այդմ գուցե կարող են լինել սուբյեկտիվության տոկոսներ դեպի վերև կամ ներքև, սակայն ընդհանուր առմամբ ցուցանիշը անկասկած օբյեկտիվ է։ Այդ ցուցանիշը մի շարք հասարակական, քաղաքական կամ հասարակական քաղաքականամերջ շրջանակներ արդեն իսկ փորձում են հակադրել հայ-թուրքական հարաբերության կարգավորման գործընթացին, այն համատեքստում, որ Հայաստանի Հանրապետության ճնշող մեծամասնությունը դեմ է հայ-թուրքական հարաբերության կարգավորման քաղաքականությանը։ Մինչդեռ հարցման այլ, ավելի մասնավորեցնող հարցադրումները բերում են այլ պատկերի և այստեղ հանրային մոտեցումները ոչ ուղիղ և բացարձակ իմաստով իհարկե, սակայն մոտ են գրեթե 50-50-ի։ Օրինակ հարցվածների 5%-ը կարծում է, որ Հայաստանի զարգացման համար կարևոր է Թուրքիայի հետ հարաբերության զարգացումը, հարցվածների 29%-ի կարծիքով էլ Թուրքիայի հետ պետք է հաստատվի առանց նախապայմանների հարաբերություն։ Հարցման մասնակիցների մոտ կեսը կարծում է, որ Թուրքիայի հետ պետք է սկսել երկխոսություն, բայց ցեղասպանության ճանաչման հարցը պետք է մնա օրակարգում։ Ավելին, կա 48%, որը կարծում է, թե հենց Հայաստանը պետք է դնի նախապայման։ Այդպիսով ակնառու է, որ սպառնալիքի գնահատման հարցում բավականին և օբյեկտիվորեն միատար գնահատականը բավականին բազմազան է դառնում արդեն ըստ էության սպառնալիքի կառավարման մեխանիզմի շրջանակում դիտարկելիս, իսկ հայ-թուրքական հարաբերության կարգավորման գործընթացի առանցքային հանգամանքներից մեկն էլ այն է, որ դիտվում է նաև հենց իբրև սպառնալիքի կառավարման միջոց, որովհետև հաշվի առնելով Հայաստանը շրջապատող աշխարհքաղաքական, ռեգիոնալ քաղաքական իրողությունները, ռեգիոնում առանցքային դերակատարում ունեցող Ռուսաստանի քաղաքականությունն ու քաղաքական, տնտեսական վերնախավում գերիշխող տրամադրություններն ու հայացքները Թուրքիայի հետ գործակցության, Եվրասիա-թուրքական գաղափարների առնչությամբ անկասկած են դարձնում մի բան. Հայաստանն ամենևին ավելի ուժեղ չի դառնում, ավելին պաշտպանված ու առավել ճկուն չի դառնում Թուրքիայի հետ ուղիղ խոսակցության, հնարավորության բացակայությամբ կամ հնարավորությունն օգտագործելու փորձի մերժմամբ, ավելին դառնում է թերևս առավել խոցելի։ Ինչ վերաբերում է արդեն երկխոսության ընթացքին և բովանդակությանը, ապա այստեղ անշուշտ լրջմիտ, ռազմահայրենասիրական պաթետիկ զեղումներից, հայությունը պարտադրված և կաթիլային համակարգով պարտադրվող կարծրատիպերից ու զգայական պորոտախոսությունից զերծ բանավեճը քննարկումը ընդդիմախոսությունը կարող է միմիայն օգտակար լինել հայ-թուրքական ուղղությամբ աշխատանքին։ Ի դեպ, հարցման տվյալները այդ իմաստով հուշում են, որ հանրությունը իրավիճակը գնահատում է շատ ավելի ռացիոնալ, քան հասարակական, քաղաքական և քարոշչական մի շարք ինստիտուտներ։